Պարոն դիմակավորված անձինք ինչի համար եք եկել այստեղ։ Տեղյակ եք, ձեզ ասել են։ Գոնե գիտեք ում հետևից եք եկել։ Մի անգամ Google-ել եք, հասկանաք այս մարդն ով է եւ ինչ կենսագրություն Տեղյակ եք, որ փաստաբանը ասում է դուք հանցագործություն եք թաքցել, որտեղ 1.5 տարի առաջ էր ենթադրյալ սպառնալիքները հնչեցրել, ինչ եք զգուշացել։ Հրաման տվողը պիտի ասի իրանք ինչ գործ Ինչ եք տես դանդաղ օպերատիվ աշխատում։ Ինչ։ Դուրս ավելի արագ։ Հա, բա 1.5 տարի սպասել են պետությանը վտանգը սպառնում, չեն սենց։ Սպասում են հրամանին, որպեսզի այդ խայտառակ տեսարանն ապահովեն ինչ որ մեկի, ինչ որ մեկին դուր գալու կամ բավարարելու համար։ Արմեն։ Նիկոլ Փաշինյանը Փաշազադեի հայտնի աղմկահարույց ելույթից հետո։ Հա, դիմակավորված անձինք։ Այնտեղ աղմուկ է։ Եկեղեցականները երգելով ճանապարհում են իրենց Հավանաբար հարգելի հետևորդներ դուրս են բերում քաղաքը։ Բացեք մտնենք, էլի, էս ինչ։ Սյուսի։ Քահանաներին հիմա կարծես Հա, դիմակավորված անձինք եկել են եւ փորձում են տանել հոգեվորականին, հավանաբար Միքայել Սրբազանն է այնտեղ, չի երևում։ Հարգելի պահակ, մոտեցեք, խնդրում եմ։ Հարգելի Մի հատ կգաք բացեք դուռը։ Բաց